Դատախազությունն ուսումնասիրում է 2008 թվականի մարտի 1-ին Քոչարյանի հրամանագրի վերաբերյալ մարդու իրավունքների Եվրոպական դատարանի վճիռը, որով հնարավոր է նրան նոր մեղադրանք առաջադրվի։ Այդ վճիռը ՀՀ գլխավոր դատախազությունը նոր վերցրել է ուսումնասիրության այն ընթացքի մեջ, որի արդյունքում միայն հնարավոր կլինի դրակապակցությամբ դիրքորոշում արտահայտել, Civic.am-ի հարցմանի պատասխան ասաց ՀՀ գլխավոր դատախազի խորհրդական Գոր Աբրահամյանը, անդրադառնալով մի ետ երեկվա վճիռին և դրանով ՀՀ երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանին նոր մեղադրանք առաջադրելու հնարավորությանը։ Արդեն տեղեկացրել ենք, որ մարդու իրավունքների Եվրոպական դատարանը հրապարակել է ընդդեմ Հայաստանի հերթական վճիռը։ Այս անգամ գործը վերաբերում է 2008 թվականի մարտյան իրադարձություններից հետո Դարեսկից ՍՊ հայկական ժամանակօրաթերթ անունից ներկայացված գանգատին ընդդեմ ՀՀ երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի 2008 թվականի մարտի 1-ի հրամանագրի։ Հիշեցնենք, որ 2008 թվականի հավաքների ընթացքում Ռոբերտ Քոչարյանի հրամանագրով 21 օրով մայրաքաղաք Երևանում արտակարգ դրություն էր հաստատվել, որով արգելվել էին նաև լրատվամիջոցների հրապարակումները հավաքները։ Միեդը վճիռով արձանագրել է մարդու իրավունքների Եվրոպական կոնվենցիայի 14-րդ հոդվածի արտահայտման ազատություն և 6-րդ հոդվածի առաջին մասի արդար դատաքննության իրավունք խախտում։ Միեդ վճռում ասվում է, որ գործը վերաբերում է 2008 թվականի նախագահական ընտրություններից հետո արտակարգ դրության ժամանակ պետական մարմինների գործողություններին, որոնց ընթացքում խոչընդոտվել է դիմումատու ընկերությանը իր թերթի հայկական ժամանակի տպագրումը, այն վերաբերում էր նաև դրան հաջորդած դատական գործընթացներին։ Դատարանը մասնավորապես գտել է, որ հրապարակման սահմանափակումը այլ նպատակ չի ունեցել, քան սահմանափակել կառավարության հասցեին քննադատությունը և հետևաբար դեմ էր ազատ արտահայտման իրավունքին, որը պաշտպանված է կոնվենցիայով։ Միեդը նաև 9000 եվրո փոխհատուցում է սահմանել որպես բարոյական վնասի հատուցում։ Այս գանգատը դեռևս 2008 թվականին Եվրոպական դատարան ներկայացրել էր փաստաբան Տիգրան Աթանասյանը, ով այսօր մեկնաբանելով Միեդ վճիռը Facebook-յան իր էջում գրել է, որ իրավական առումով այս վճիռը նշանակում է, որ մարտի 1-ի արտակարգ դրություն հայտարարելու հրամանագիրն այլևս օրինական չէ և սա կարող է հանգեցնել Ռոբերտ Քոչարյանի նկատմամբ նոր քրեական հետապնդումների։ Մարտի 1-ի գործով տուժողների իրավահաջորդների ներկայացուցիչ փաստաբան Սեդա Սաֆարյանը մեզ հետ զրույցում կարծիք է հայտնել, որ միետ այս վճիռը ապագայում սպասվող այլ վճիռներ ևս կարող են դիտվել որպես նոր Երևան եկած հանգամանք, ասել է, թե ներկայումս գնդակը դատախազության դաշտում է և դատախազությունը այս վճիռից հետո կարող է գործընթաց սկսել։ Ալիս Սողոմոնյանն իր Facebook-յան էջում գրում է. Հոբելյանի նշում խնկարկումով. Մեր ազգը դարեր ի վեր հաղթանակներ և պարտություններ և հաղթանակներ շատ է ունեցել, ապրել էլի մաքարել և էլի հաղթանակի է հասել։ 30 տարիները նոր փորձությունների տարիներն էին մեր ազգի համար, դամի Հոբելյանը, որը իր մեջ ունի և անկախության վեգ գաղափարը և մեր նահատակ ջահել զինվորների հիշատակը, լռություն մի պահ և խնկարկում նրանց պայծառ հիշատակին, տրտմություն և Հոբելյան, ուրեմն Հոբելյանական ուրախությունը զսպված է անշուշտ, բայց հիշել է հիշատակելը պարտադիր։ Մեր զոհերի հիշատակի առաջ խոնարհումով և Հոբելյանի առիթով իմ զսպված ուրախությամբ պիտի վկայեմ, թե այս իմ ասած տրամաբանությունների հակադրուման ինչ ճաշակով, ինչ պրոֆեսիոնալիզմով սեպտեմբերի 21-ին բեմադրվեց Հանրապետության հրապարակում։ Չէի ուզի հիմա այս պահին, որ քաղաքականություն կոչված ախտը խցկվեր մեր տրամադրության մեջ, բայց ստիպված եմ ասել, թե մեր երկրում ներքին խառնակցության պարագլուխ Քոչարյան Ռոբիկը ստվերից ընդդիմություն կոչված իր կամակատարներին, ինչ ծածուկ հրաման իջեցրեց, որ իր ծախու լրատվամիջոցներով մի կերպ ազգային ժողով խցկված իր մանկլավիկներով զոհվածների հարազատների զգացական լարերի վրա կեղտոտ խաղեր խաղալով թունոտ պրոպագանդա տանել, իբրև թե բարոյական չէ Հանրապետության 30-ամյա Հոբելյանը նշելը, դեռ չիմանալով, թե ինչ չափանիշներով, թե ինչ կերպ է նշվելու, սկսեցին պիտակավոր կառավարությանը, սկսեցին վարչապետին էլ համարել 44-օրյա պատերազմի զոհերի հիշատակը իբրև չհարգող, բանը հասավ այնտեղ, որ գլխավոր խառնակիչն անգամ իր արեստացին Դաշին կոչվածի անունից հայտարարություն տարածեց։ Չխորանամ այդ անհայրենիքների մանիպուլյացիոն և սալդրիչ վարմունքի մեջ, միայն ասեմ, որ այ խառնակիչներ, տեսակ թե ինչ մակարդակով նշվեց Հոբելյանը, երևի զայրույթից կապտեցիք, որ ներկայացված այդ բարձր մակարդակի դիմաց ձեր հոխորտանքները պարզապես թույն խմածի շնային վնգստոցի նմանվեցին։ Դասական խրողտ պարեր հայրենասիրական և մարտական երգերի զուսպ և մարտակոչի տրամադրություն առաջացնող երգեր, խաչատրյանական սուսերով պար, կոմիտասյան կռունկը պարի համադրությամբ, ազգայնական շատ այլ երգեր դարձյալ պարի զուգորդությամբ։ Այս ամենը սիմֆոնիկ նվագախմբի և երգչախմբի դասական նվագով և կատարումով մի ամբողջական հրաշալի բեմականացում էր, որն իր մեջ ուներ և կորստի ցավ և խնկարկում և մարտակոչի տրամադրություն։ Պարերի և երգերի որքան դասական, այդքան նկատելի միասնական ներկայացում Հանրապետության հրապարակը չէր տեսել վերջին տասնամյակներին։ Ամեն երգի, ամեն պարի, ամեն նվագի մեջ հայրենիքի զգացողության խորուրդ կար, հիշատակի վկայություն կար, բայց ոչ խղճահարություն, խնկարկում կար, երդումի տրամաբանությամբ, սարդրապատի խորհրդով, ապագա հաղթանակների հավատով, ապագայի հավատով։ Եվ գեղեցիկ ֆինալը լուսային էֆեկտներով խրոխտ երաշտությամբ օդում գծագրվող հայոց պետականության խորհրդանիշները, որոնց ավարտը զինանշանն էր ու Հայաստան շատ հաճելի ու սուրբ բառը, իսկ դուք ընդդիմադիր կոչվածներ ձեր հանցագործ ամբաստանյալ խառնակչի հետ շարունակեք վնգստալ վայնահաչել դրանով դուք ավելի ու ավելի եք օտարանում մեր երկրում։
ժամանակում ավելի ու ավելի է կատելի դառնում մեր ժողովրդին, ժողովուրդ, որը փայփայում է սրբորեն տեր է կանգնում Հայաստան երկրի 30-ամյա անկախությանը, Ալիս Սողոմոնյան. Մարդու իրավունքների Եվրոպական դատարանը բավարարել է հայկական ժամանակի գանգատը ընդդեմ ՀՀ երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի 2008 թվականի մարտի 1-ի հրամանագրի։ Փաստաբան Տիգրան Աթանեսյանն իր Facebook-յան էջում գրել է. Անկախության օրը մարդու իրավունքների Եվրոպական դատարանը հրապարակել է վճիռ, որ իր կողմից դեռևս 2008 թվականին դարեսկիզբ ՍՊ հայկական ժամանակ օրաթեր տանունից ներկայացված գանգատն ընդդեմ ՀՀ երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի 2008 թվականի մարտի 1-ի հրամանագրի բավարարվել է։ ՄԻԵԴ-ը այս գործով գտել է, որ հրամանագրով խախտվել է մարդու իրավունքների և հիմնարար ազատությունների պաշտպանության մասին կոնվենցիայի 10-րդ հոդվածը։ Դիմողի նկատմամբ խախտվել է նաև 6-րդ հոդվածը, ներպետական դատարանները եղել են անհասանելի։ Իրավական առումով սա նշանակում է, որ մարտի 1-ի արտակարգ դերություն հայտարարելու հրամանագիրը այլևս օրինական չէ, և սա կարող է հանգեցնել Ռոբերտ Քոչարյանի նոր քրեական հետապնդումների։ Դիմումատուն վճռով կստանա 9000 եվրո որպես բարոյական վնասի հատուցում։ Արցախի բնակիչը վրաերթի է ենթարկել երեկան չափահաս երեխայի, ավելի ուշ վարորդի դին հայտնաբերվել է ծառից կախված վիճակում։ Այսօր սեպտեմբերի 21-ին ժամը 14:09-ին ԱՀ ՆԳ նախարարության ԱԻ պետական ծառայության հազանգման կենտրոնում միաժամանակ ոստիկանության հերթապահ մասում հաղորդում է ստացվել, որ Մարտունու շրջանի Թաղավարտ համայնքի 35-ամյա բնակիչ ՎԱ-ն իր վարած Volkswagen ավտոմեքենայով վրաերթի է ենթարկել երեկան չափահաս երեխայի։ Արցախի ԱԻ պետական ծառայությունը նշում է, որ անմիջապես դեպքի վայր մեկնած ՆԳՆ Մարտունու շրջանային բաժնի ծառայողները պարզել են, որ Կարմիր շուկա գյուղում երթևեկելու ժամանակ ՎԱ-ի մեքենայի մեջ դեռևս չպարզված հանգամանքներում նախ պայթյունի առաջացել, ինչի հետևանքով նա խուճապի է մատնվել և վրաերթի ենթարկել Կարմիր շուկա համայնքի 14 տարեկան 3 պատանիների։ Այնուհետև վարորդը կորցնելով մեքենայի կառավարումը բախվել է դիմացից անցնող Opel Astra ավտոմեքենային, ապա դիմել փախուստի։ Վրաերթի ստուժած մեքենաները շտաբ բժշկական օգնության մեքենայով տեղափոխվել են Արևիկ մանկական բուժ միավորում, նրանց առողջական վիճակը բավարար է։ Ծառայությունը հայտնում է, որ ժամը 14:50-ի սահմաններում Կ շուկայի համայնքում հայտնաբերվել է վարորդ ՎԱ-ի դին ծառից կախված վիճակում, ստուգմամբ զբաղվում է ոստիկանության Մարտունու շրջանային բաժինը։ Արմեն Գևորքյանը դատական հայց է ներկայացրել ընդդեմ Խաչատուր Սուքեսյանի։ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի Հայաստան խմբակցության պատգամավոր Արմեն Գևորքյանը սեպտեմբերի 17-ին դատական հայց է ներկայացրել ընդդեմ Քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Խաչատուր Սուքյասյանի։ Այս մասին տեղեկանում ենք դատական տեղեկատվական համակարգից։ Արմեն Գևորքյանը պահանջում է հերքել իր պատիվն ու արժանապատվությունը արատավորող տեղեկատվությունները։ Նշենք, որ հայցի պատճառը խորհրդարանում Խաչատուր Սուքյասյանի հնչեցրած հայտարարությունն է Արմեն Գևորքյանի կարողության մասին։ Սուքյասյանը հայտարարել է, թե ինչպես է ստացվել, որ նախկին փոխվարչապետ Արմեն Գևորքյանը երբեք չզբաղվելով բիզնեսով 100 միլիոն դոլար կարողություն ունի։